Մերխնդիրին է, որ մեզ կանատեր հատկացնեք կանոնը, կամ բաց։ Իրանք օրենքի դուրս գործում են, ստուգանային հրապարակ են բերում մեքենա, որ կարող են կանխարգելի վայր։ Բայց իրանք այդ օրենքը, իրանք պետք է խոսք են ասել, որ կհատկացնեք կանատեր, ու չեն հատկացնում։ Բայց ինչա նշանակում են գնանք հիմա քաղաքապետարան միջեր։ Այսինքն որոնային պահանջում ենք կառավարությունը ստեղծել այս ամբողջ փաթեթը խնդիրների, պահանջները վարորդների, միավորենք լուծում ստանան նոր լիցենզավորվեն։ Իսկ բացի այդ հատվածից Երևանում այդպես էլ տեղ կա որ նույն խնդիրը։ Գինո Այրարատի դիմաց ամեն օր դուգավում են, գնացեք հենց հիմա գինո Այրարատի, բայց բացարձակ կայանատեղի տարիներ շարունակ տեսակնում այն վայրերում, որտեղ արգելված է կանգ առիվ կայանումը, ինչպես տաքսիները, այնպես էլ ոչ տաքսիները քաղաքում կատարել իրավունք չունեն։ Միանշանակ մենք անտարբեր չենք լինելու եւ տաքսու վարորդների եւ մնացած բոլոր մյուս վարորդների նկատմամբ։ Քաղաքումները մեր կողմից միանշանակ արձանագրվել են, արձագանքվել են եւ կազմել են համապատասխան վարչական արձանագրություններ։ Ճանապարհային ոստիկանության, ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի հրամանատարի տեղակալ ոստիկանության գնդապետ Հայկ Մատուցյան։ Խնդրեմ։ Այս տարածքում ոչ էլ տարի կանն է։ Ինչ է դեռ։ Բայց արդեն չգիտենք որն է։ Այս տարածքը ոչ մի փոքր դոք չի արել։ Բրի տարածքը օրենքով հասկացնի տաքսի բանը։ Դե տաքսին կանգնած, հա, տաքսին կանգնած։ Մեքենաները գալիս են։ Ոչ մի, հələ դաժե մի մետր էլ հեռավորություն կա, որպեսզի խոչընդոտ հանդիսանա, նայեմ եք։ Այ։ Մենք կանգնած ենք, ոչ մի խոչընդոտ չի։ Բասամ թույլ տալիս են, բոլոր ընտեր մենք ստեղ մի երկրում ենք ապրում, փողոցը երկրա բոլորը տեղեկացված են։ Մեկ թույլ են տալի, մեկ թույլ չեն տալի։ Բողոքը մեկին թույլ են տալի, մեկին թույլ չեն տալի։ Մենք ինչ-որ խառ իրավիճակ է ստեղծվել։ Կայանը տեղիների խնդիրը պետքա լուծվի արագ, որ այս քաոսը կանգ առնի, որովհետև անընդհատ նկարվում են, կուտակվում են, բայց իրականում ներքին կարգով մի քիչ թույլ են տալի ու մատ խառ իրավիճակ է ստեղծվում, որ ոչ ոք կոնկրետ չի հասկանում ինչա կատարվում։ Մեր կոնկրետ պահանջն է հավաքվել, նստել միասին այն գերատեսչությունները, որոնք պատասխանատու են, վերջնական լուծման գալ, որ օրենքը գործի կոնկրետ, որ հասկանան, թույլ են տալի, թե թույլ չեն տալի, ինչքան ժամանակով են թույլ տալի, այս է գերխնդիրը։ Եվ երկրորդը, այս տարածքը կախապ այն ժամանակներում հերթնում սարքել է հենց զուտ տաքսիների, եթե ձեզանից մեկը չկա, որ իշի, ես հիշում եմ կոնկրետ նախատեսված տաքսու կանգառը հատուկ տաքսիների համար, այս տարածքը կառուցվել է տաքսիների համար կանգառը, իսկ հիմա չգիտես ում մտկով անցել, որ երևի իր այս կորդը ստեղ կանգնեցնելու համար ստեղ պետքա փակ լինի, որ ինքը գա իր այս կորդի ամբողջ շարասյունով կանգնի։ Աբսուրդ վիճակը, եթե այստեղ ես կանգնում եմ, ոչ մեկի չեմ խանգարում, ճանապարհի ոչ մի համար։ Եվ երկրորդ հարցն էլ տալ, հասը այստեղ երբ որ բաց արա երթևեկության ժամանակ շատ դեպքերում մեքենաներ կան, որ խախտում են անում, որովհետև մեքենան ընդեղով անցնում է, ինչ որ մեկը շատ բռնասնում է կամ ինքը շատ կարևոր մարդ է, որոշում է, որ աջ երթևեկությամբ մեզ ազատ տարածքով կարա բազած կատարի ու մեքենաներին վատ դրության մեջ է։ Իսկ եթե այստեղ մեքենա լինի կանգնած, ինքը արդեն չի կարած բազած կատարի։ Այս խնդիրը վերաբերվում է այս սարքով բոլոր կանգառներ, տեղակը տեսած կնե, ցանկացած կանգառում կամ մեքենաներ, որտեղ ստաբիլ աշխատում են, ու այնտեղից որտեղ որ հիմնականում բնակչությունը օգտվում է,
որ մեքենաները կանգնեն, Միգել ջան, նշանակում է, սկորի պրոկաներ չի լինի, սկորիները ժամանակին կհասնեն տեղ, մարդը պաշարի ժամանակին կհասնեն տեղ, հասկան։ Եթե այստեղ կանգնածա ոչ մեկի չի խանգարում, բայց այդ մեքենան շարժման մեջ արդեն խանգարումա ինչ որ մեկի շարժման։ Իսկ էս տաքսիա, տաքսին հետևաբար առաջի շարքով պետքա գնա ու շատ հանգիստ գնա, որպեսզի կարողանա պոտենցիալ հաճախորդի տեսնի, պետք է կան դեպքում կանգնի, չէ՞, ինքը ինքան արդեն երթևեկության խախտումն էլ տեղի ունեցավ, մեքենաների խցանումն էլ կարող է տեղի ունենա։ Մեր ռեկավարը չեն հասկանում այս բանը։ Այսինքն եթե այլ տրանսպորտային միջոց կանգար կատարի այդ տեղերում, նա կենսական վարչական պատասխան։ Համաձայն եմ ես ձեզ հետ, բայց մենք ձեր համար։ Մենք կարանք հենց հիմա գնանք Թումանյան փողոցը նկարենք, նրանք որտեղ են Խոչընդոտ հանդիսանա։ Այս փողոցի վրա, մեր պահանջած տեղի վրա, թե Թումանյան փողոցի վրա։ Թումանյան փողոցի վրա որտեղ եք ուզում հարցացնել։ Սենց տարածք մեխանի հատ չի ուտելան և իրա շրջակայքը։ Հիմա որոշվել է քաղաքաշինական նորմերով և մի շատ այլ նորմերով, որստե կանգա պետքա չլնի։ Ախր այդ քաղաքաշինական նորմերը խաչատել են։ Ամենից մեր շահերից ենք խոսում։ Դուք քո շահերից ես խոսում, թե հարմար է կանգնել։ Ես իմ շահերից չեմ խոսում, ես խոսում եմ ընդհանրապես, թե քեզ հարմար է։ Շարքային քաղաքացու շահերը գերակայա միշտ եղել։ Հիմա ասեք, շարքային քաղաքացին ով ասել, որ տուժվում է, որ դուք չես կանգնում։ Ես ինչի՞։ Ես շարքային քաղաքաց եմ, ին հանապազորյա հացը ես ստեղ կանգնում եմ։ 10 մետր էկոն կանգնել վաստակ։ Ես ստեղ ոչ մեկի շարժը չեմ փոճում։ Լա, լա։ Գերակաշահա ավելի ճիշտ չլի, ավելի ճիշտ չլի, ավտովերսես տանես օպերայի համար։ Ավելի լավ է։ Ին բացատրեք, թե ինչով է այս տարածքը գերակաշահ, որ ես մեքենա չկան։ Դա եթե բացատրեք, ի՞նչ ուզեմ, մի քիչ ես կարեմ։ Այդերով եք։ Որ հասկանամ Եկու անգամ շատ լավ տեղ է, ի՞նչ կանգնել է։ Քորինես օնլայն է շարունակ կանգնել է։ Բայց սա որպես առանձնակի նշանակություն ունեցող օբյեկտ տարածք Հայաստանի Հանրապետությունում, դրա մարգորոշվել է, ոչ թե կանգար պետքա չլինի, դրա փոխարեն հատկացվել է մյուս հատվածում տաքսի կանգար, դրա փոխարեն մտածում ենք Թումանյանում հատկացնել։ Այնպես որ բոլորին տեղ է, բայց դուք ասում եք չէ, կոնկրետ ձեր պետք է ինչ համոզեցի, որ ըստեղ ինչ որ մեկի փոչընդոտ է։ Հիմա ես չեմ կարա ավելի շատ ներկայացնել, մասնակիցներին ես բացատրեմ, քանի որ այսքանը հաշվարկները ճանապարհի թողունակության հետ կապված դա մի շատ։ Բայց ես չեմ հետաքրքրվում ոչ ոքի չափով։ Ուրեմն ես մի քանի անգամ իմ այս աչքերով եմ տեսել, թե այս շարքը երբոր ազատ աստեր, այս շատ վթարային իրավիճակ է ստեղծել, ասեք ո՞նց։ Երբ որ ես շարժվում եմ այս տարածքով, հա, ինչ որ մեկը որոշում է, որ այնտեղ ազատ է, կարա այնտեղից վազած կատարի ու վթարային իրավիճակ է ստեղծել։ Հա, եթե դու ստե կանգնում ես, որ վթար չունես, ես այստեղ չեմ կանգնում, ես իմ աշխատել եմ։ Ուրիշ բան ասեմ, եթե տենց է, մի հատ նորից, եթե ուզում եք դիմում ներկայացնել ճանապարհային ոստիկանություն կամ Երևանի քաղաքապետարանին կամ համատեղ դիմում ներկայացնենք, մենք նորից այս ամեն ինչը քննարկենք, լուծումը կընտրենք քննարկում։ Քարի քեզ Ես դեթ ամուն իշտ եք կանգնել, թո իրան կանգնել, զանգնել։ Բայց մեր դուրիշ տաքսում արդեն կանդասի չէ ես։ Չէ, այդպես բան չի կարա։ Որը չի կարա։ Եվ ասես չի կարա, թո չի կարա իրավական արդյունքը։ Հավը տանեմ։ Բոլորը իրավունք ունեն։ Պարոն Խաչատրյան, դուք տեղը հատկացրեք։ Եկ մեր մեջ կորոշեք դուք։ Որը ով կկայնի, ով չի կայնի։ Դուք տեղյակ եք, որ ամեն մեկը քաղաքում ունի իր հատկացումը։ Հիմա ձեզ որ ասում եմ, այո, մենք այդ տեղը հատկացնում ենք, կարող է հատկացնել։ Եթե չի թույլատրվում, համաձայն եմ, եթե չի թույլատրվում, ունեք տեղ չէ հատուկ, որ
համերկ կամ բալետա լինում, չէ՞, մտեք դեսը կանեք։ Նստենք բոլորով քննարկենք ու արդյունքի դեր։ Դա չկա, էլի կնստենք քննարկենք, բայց միջի քննարկման ավարտ է։ Մենք պետք է կանգնենք, ոսովա չեք մնալու, կարող եք դա։ Կանգնենք, աշխատենք, մեջը գնանք այդ քննարկման որոշումը պատասխան ինչ անի։ Հեմին ջան, միջի քննարկման ավարտ։ Ես նույնն եմ ասում, որ դու քուրը չտար։ Ումեսան Բայց ես չեմ կարա այդամ ուրիշի կաբինետում ուստեմ ու աշխատեմ ու ասեմ ապորելություն ասեմ։ Հասկացանք մեր քաղաքը, հիմն էլ է, բայց ես դու չեմ կարա, որտեղ գիտեմ արգելված։ Եկեք ամեն ինչը գնենք իրա տեղ, եկեք, դիմումը ներկայացնեք, մենք ամեն այսօրվանից կսկսենք քննարկումը, կապված ձեր այս միջոցառման հետ, այս քննարկումների հետ, բայց տեղին գտնի, որպես այս խնդիրներով շահագրգռված կազմակերպության նախագահ, դուք մեր դիմումն եք ներկայացնի, մենք քննարկենք բազմակողմանի լրիվ և փորձենք լուծումը գտնել։ Իսկ մինչև քննարկում։ Այդ ժամանակահատված այդ լուծումները խնդրում են։ Եթե ինձանից սպասում եք, որ ես պետք է ասեմ, հա, այս ժամանակահատվածում դու կարող ես օրենք խախտել կամ այն ժամանակը, չի լինելու դեպս բան։ Ես ուզում եմ ասեմ, այդ ժամանակահատվածը մենք գիտենք։ Դրա համար մենք կանգնենք։ Չէ, 20-ը պետք չի, եթե կարաք վաղնել ներերեք։ 3 մեքենայով, 3 մեքենայով կկանգնենք։ Խոչընդոտ ոչ մի երթևեկությունը չի խանգարում։ Այս մեր մեքենաները, քանի որ կարմաչիկի մեջ է ստանում, կանգնենք, մենք խնդրում ենք, որ ձեր ոստիկանները, ապրեք ես ուտեր, մենք խնդիրներ չունենանք, մինչև ես հարցի լուծում եմ, վերջնակապես, դա չէ մենք որ գնանք, վերենները կիմանան այդ է, գնացին, ոչ մի հարցի լուծում չի պաշտպանեմ վարորդին, պարոն Խաչատրյան, որովհետև դու կարող ես այսօր կինո հրադարանի մոտ ուրիշները որ գալիս են, ավտոբուսներով ու կամազներով ծերից ծեր փակում են, դաժե Գեգո շարքն է փակում։ Այդ օրը իրաց թույլատրվում է, ուրիշների թույլատրվում է,